Erzincati, Erzincai, Zina Tataren, Amit Chaves, Hedo, Verge, Janashvets, Rusagan Dekrete. Ինչ կնշանակ է, կնշանակ է, որ այդ Հաուտյան զինատատարից հետո, ասենք երբ արդեն բերությունները բավական Հաուտյան անգիր ժամանակի վրա էին, այն ժամանակ ռուսական դեկրետը ստորագրված էր Ռուսաստանի կողմեն, ասենք թե այստեղ Ռուսաստանի կողմեն, ինչ ասեմ ձեզ, ինչպես ասեմ, ուժով չէ Թուրքիայի անտեղ, ուժով չի ստորագրեցին այդ դեկրետը, այդ դեկրետը ստորագրեցին հավական Հաուտյան ժամանակ, եւ դուք լավ գիտեք, եթե Էրզինկայի զինատատար չէր լինել Թուրքիո անտեղ, չէր լինել Բուդրոսի զինատատարը մեկ տարին հետո, եթե մենք խոսին, որովհետեւ այս տարի սկիզբեն պիտի մտնեն 100 ակնարկների մեջ, չէ՞, և գխոսին Վերսայի կոնֆերանսի ժամանակ, և գխոսին Սևրի դաշնակիրի ստորակության ժամանակ, և գխոսին քիչ առաջ լսեցի, որ նշեցիք, որ արևելյան Թուրքիա սահմանը ամերիկական Թուրքիա, ամերիկական սահմանը, այս բավական ճիշտ ասի, ինչու համար ճիշտ ասի, որովհետև այդ սահմանը պարոն նախագահ Ուդովիրսոնը քեցեց եւ աստանեց նա իրավարար բջերի միջոցով։ Այո, Ռուսաստանի դեկրետը շատ անգամ գտեսել, որ չի իրականացվեց այն։ Ինչու համար չի իրականացվեց այն։ Նույնիսկ այն ժամանակ Ռուսաստանը աշխատեցավ պարոն Ստեփան Շաումյանին հետ, որպեսզի ստեղծի քաղաքական, ասենք թե կառավարության մեծ մարմինը, որպեսզի իրականացվի ռուսական այս պետք է աշխի արդեն ուրիշ դեպքը, որ նույն ժամանակ, եւ քիչ առաջ պարոն Պետրոսյանը նշեց, Ֆրանսիա եւ Բողոս Նուբարպաշան միացված էին հայկական ռեգիոնը ոտքի դնելու, արևելյան ռեգիոնը, եւ այդ արևելյան ռեգիոնը ստեղծելու համար ինչ նպատակ նպատակն է Հայաստանի ազգային բանակեն գորիս ստեղծելու, եւ այդ բանակը ստեղծելու համար ինչ նպատակ ունի Կիլիկիա եւ միացված անդրանիկի զորքերով արևելյան Հայաստանը պատրաստելու, ով ասավ ձեզի, որ արևմտյան Հայաստանը առաջին անկախություն չէ, եւ այսօր ինչու համար մեծ պատիվ է ինձ համար ձեր դիմասը դա, որովհետեւ ինչպես որ դերեկացված է ամենտեղ, Հայաստանի Հանրապետության նախագահ որոշում ներկայացրեց Թուրքիո եւ Հայաստանի արձանագրությունները արդեն ուշ չի դա։ Կարևոր դիտումը, որովհետև 2009-ին արևմտյան Հայաստանը համակար չէ, որ այդպես արձանագրությունները ստորագրվի անսակրոշ Թուրքիան էջ, որովհետև մինչև հիմա գույմա, և կտեսնանք ինչ կդառնարվի միջին ամերպետքում, Թուրքիան կշարունակեր, և ինքը հանար հայտարարեց պաշտոնապես իր քաղաքականությունը, անցյալ քաղաքականությունը կշարունակե մինչև իմ անգույնը։ Մենք ինչպես կրնանք ոյևէ անսարակությունները, ոյևէ պայմանակիրները այսօր ստորագրեն Թուրքիո հետ, և Թուրքիան ինքը չի պատասխան տվա այդ ամբողջ անսարակությունների դիմաց։ Դրանը, այո, նշեցինք Փարիզում, ունվարի 12-ին ռուսական դեկրետի հայտարարը, ներկա էին բավական պաշտոնյա պարտիկներ, անձեր, Ռուսաստանի կողմեն ներկայացություն, Ամերիկայի կողմեն ներկայացություն, Անգլիայի կողմեն ներկայացություն եւ անշուշտ Ֆրանսիայի կողմեն պատասխանատվություն։ Եվ ինչպես մենք այդ հայրենիքը նշեցինք որարով,
Մշեցին ադ հորագով, որ պետք էին մշեին, ադ տեսակ, հադում, մասնավոր անտեղ։ Դրամա, ինչպես կլնան իրականացնել այսօր Ռուսաստանի կողմեն ընդունված դեկրետը, կլնան իրականացնել ադ պետական մարմին ստիացելով, Արևմտյան Հայաստանի պետական ամագար ստիացելով։ Մենք ժողովուրդ չունենք, բայց դուք մեր ժողովուրդը չէ։ Հարց է դա մեջը։ Մենք հայրենիք չունենք, այդ հայրենիքը թռավ, գնաց, չի գա։ Դա։ Ինչ բակաս է այսօր մեր մոտ, որպեսզի մենք այդ ամբողջ իրավունքների պատեցները, որ ունենք, կարողանանք իրականացնել։ Բակաս է ամավադաստան ամագարքը, ամավադաստան մարմինը, որ ինքը այդ մարմինը կաշխատի, ծրեքիշը, որպեսզի իրականացվի այդ բոլոր իրավունքները, որ մենք ստացել ենք։ Արցախը կերազե այդքան իրավունքները, այդքան ճանաչումները ստանալ, ինչպես որ Արևմտյան Հայաստանը ստացել է 2-3 տարվա մեջ։ Մենք իրավունք ունենք բարդաց մնալ, մենք պետք է ծառայենք և աշխատենք։ Աշխատանքներին մեկը որն է, աշխատանքներին մեկը է, որ մենք այսօր մենք կրկնանք Արևմտյան Հայաստանի ինքնության քարտը դալ մեր ժողովուրդին։ Ինչու համար առաջին քայլ է սա, որպեսզի ամեն մեկը ամբողջ հայության մեջ իմանա ինչի ծավակն է, ինչ երկրի ծավակն է, Արևմտյան Հայաստանի ծավակն է, ինչ կատարվեցա մեր հոգին մեջ, որ հայության մեծ մասը դարձավ սփյուռքի հայ։ Ասենք թե այդ տեսակ մեկ այդ ինքնություն, սփյուռքի ինքնություն, որ ոյևէ կապ չունի Արևմտյան Հայաստանին հետ, ինչպես կատարվեցավ մեր գլուխի մեջ այդպես պանքը, մեր խելքին մեջ։ Ես մեծ պատիվ ունիմ այսօր, հրավիրեմ պարոն Մասիս Մերսիսյանը, որ ինքը ստանա և ձերքի մասը և ռուսական դեկրետի այդուրյանակի ժամանակ իրեն Արևմտյան Հայաստանի ինքնության քարտը։ Եվ սերտիվիկատիվը աստատելու համար ձեզ դարջում։ Մենք եմ չունանքում։ Եթե Ռուսաստանի դեկրետը ինքնավորոշման իրավունքը ինչ կնշանակի, ինքնավորոշման իրավունքի առաջին քայլը մեր ժողովուրդը միավորվել է։ Եթե ռուսական դեկրետի իման վրա, եթե Բողոս Պաշայի չանկերի վրա, եթե Սեմրի դաշնագրի և դեֆակտո Արևմտյան Հայաստանի ճանաչմանը, և դեյուրե Արևմտյան Հայաստանի ճանաչմանը, և բարոն Բուդովիսոնի իրավարար վճիրի աստանման սախանը, եթե այդ ամբողջականությունով մենք չենք կարող Արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանել, ամենասածը ինչ կա, ինչ մնա։ Անշուշտ դեպի մասին շատ բան գարցել, շատ աշխատանքներ դան ներկայացնելու, անհիստ արտացեք այդ գիրքը, շատ կարևոր գիրք մնե։ Եվ ուզեին օրեն շնորհակալություն արտել ձեզի և շնորհավորեմ, որ բոլորս միասին էինք այսօր ռուսական դեկրետի հայրենիքը նշելու համար։ Շնորհակալություն։ Ես շուտ բանից, այդպեսի գաղափար է առաջ քաշում, որ մենք մեր ամբողջ Հայաստանի համայնքները իրար հետ կապենք ու Հայաստանի հետ կապենք,
bu et tırakıyla uşak var der. Mezmazor armaya, verçi meraya, gülütüle. Orzu vermeye sağlık, armaya. Et tırakıyla ben araçak kaşım, ben sabık sardım. Acabez, mer verçi, oruç martkans acabez, mer verçi arayın gülütüle, tapalı. Արմենիան Հայաստանը ունի իր ռազմական պարտավորություն եւ իր ռազմական պարտավորության մեջ անպայման բաժին ունի Ռուսիայի վերակայնելու կամացություն։ Հիմա մենք Քրիստիան Եղիջի հետ ես գործարարը Հայաստանում եմ ապրում եւ աշխատում, գալիս եմ Հոլանդիայից։ Մենք զանոթ ենք Բարոն Պետրոսյանի հետ, մենք եզիչի նիշեց, բայց ես իրապում եմ իրապում եմ Հուբենի հետ եկանք։ Այո։ Ես այսօր շատ նուր բաներ լսեցիր, քանի որ մենք Արևմտյան Հայաստանում, որ զմվեցինք քուրդական ժողովրդի մեջ, մենք ոչ մի հայկական դպրոց չենք ունեցել, ոչ այլ մեր պապերը արդեն իմ հայրենիքը հայրեն խոսել չգիտեր, բացի հայրենիքի ավորներուս, ու մենք քուրդական լեզուով, թուրքական լեզուով, ասորական լեզուով մենք մեծացանք։ Հետո ժամանակ գնացինք Հոլանդիա, հոլանդացիների հետ մեծացանք, հոլանդացիների աշխարհի առաջի երկրորդ պատերազմի թեմաները լսեցինք, ոչ մի նոր Հայաստանի մասին ոչ մի խոսք չկա։ Երբ որ հոլանդացին մեզի հարցնում է, դու ի՞նչ ազգ ես, թուրք ես, քանի որ մեր ազգանունները արդեն փոխված են, հայկականը դարձել է թուրքական Գերիջի, մենք Գերիջի ենք ասում, իրենց մեր դու թուրք ես, ասում ոչ, մենք հայ ենք, ասում հայը ի՞նչ է։ Պատկերացնում եք 30-40 տարի առաջ եվրոպացիները չգիտեին, օրինակ Հոլանդիա, Գերմանիա չգիտեին հայը ի՞նչ է։ Ասի մեզ համար մեծ սավեր, մենք այս սավերի մեջ մեծացանք, ու երբ որ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ 91 թվականին եկանք Հայաստան, որպեսզի մենք այլ մեր ներդրումը անենք այսօրվա արևելյան Հայաստանը։ Բայց հիմա 25-26 տարի անց Հայաստանը անկախացել է, ես հիմա շատ բաներ լսեցի առաջի աշխարհի պատերազմի մեր 100 ամյակին, ասում եմ, եթե մենք անցյալում թե Քիլիկիայի ժամանակ, թե Բագրատունիների ժամանակ, թե մեր 1918 թվականի առաջի պետությունի 100 տարի առաջ Ռուսաստանի կողմից ճանաչված պետությունը, այսքան սխալներ ենք ունեցել, այսքան դավաճանություններ ենք ունեցել, մենք հիմա ևս մի շանս ունեցել ենք 25-26 տարի Ղարաբաղը եւ այսօրվա Հայաստանը ստեղծվելը, նորից ժողովուրդը գնում է, ով վաղը այս սահմանները դիպայի։ Մենք նորից նույն սխալներ ենք անում, մենք մեր հույսը այսօր ասում ենք Ռուսաստանի վրա դնենք, թե Ամերիկայի վրա, թե Եվրոպայի վրա։ Եթե դուք ինձ, եթե ես իր կապսիկը ասեմ, ես ասում եմ, մենք մեր հույսը դրենք մեր վրա։ Ճիշտ եք։ Մենք նորոգոր մեկին չլսենք, մենք մեր աչքերը բացենք, աջ ու սախ ճիշտ նայենք և ճիշտ որոշում կատարենք, իրար հետ։ Այս է իմ տեսակետը, այսօր ես լսեցիր, շատ բան այս սովորեցիր, մանաման Բարոն Պետրոսյանից, որ պատմությունը պատմեց, ինչու կարսը հանձնեցին։ Հիմա, որ մենք նայենք ամբողջ դժբախտությունը, ինչ որ մենք ունեցել ենք, մենք չենք կարող մեղադրենք թուրքին, թե ռուսին, թե ամերիկացին, թե որևէ մի ազգին, ինչու մենք այսօր մեր հողերը կորցրեցինք։ Մենք ենք մեղա, մենք մեզի վաճառեցինք, դավաճառեցինք, մենք այսօր պետք է ընդունենք այս փաստը, որ այս ամբողջ մեղավորը մենք ենք, ու մենք պետք է մեր ապագա չզնված երեխեքների համար մենք պետք է դաժվենք, ամեն ինչ անենք, որ այս երեխեքները ապագայում հզոր միան Հայաստան ունի։
Ռամանը այսօր ես եկել եմ Հայաստան, ներդրում եմ անում, Հայաստանում պայքար եմ դալիս, ու մեր Արևմտյան Հայաստանի նախագահի կողմից ինչ որ դեր կա, մեզ իսկ պահանջվում, մենք կատարում ենք, անում ենք, ու բոլոր հայը պիտի նույնը անում։ Հայաստանի վաստակավոր արտիստ երկիչ Միանում է բոլոր շնորհակալական խոսքերի խոնարհումը։ Սամրելով ձերներ շնորհակալության Փառք Աստծո, որ մենք ունենք ես մեզ հզոր շնորհակալություն։ Եվ ուզում եմ Մեծն Ռաֆու Զանգուրով ծովակ երգի երկրորդ քառակից սկսել։ Արդյոք կարուել մի օր ժամանա տեսնել մազիսի ըղթին մի դրոշա Demand!